Երկրորդ հրաշք բնակարանը, 3 սենյականոց, ամբողջությամբ նոր վերանորոգված, չբնակեցված, բացարձակ, պատրաստ գնելու եւ բնակվելու։ Խոհանոցի հատվածը տեսնում ենք, գույքն ու տեխնիկան իհարկե ամբողջությամբ նոր է։ Բաց պատշգամբ ունենք մուտք հյուրասենյակից եւ երկու ննջարաններից։ Հիմա դուրս գանք եռակողմ տեսարան, Արարատ լեռի տեսարան ունենք։ Սա ցույց տամ ձեզ։ Այստեղ լինելու է մանկական զարգացման կենտրոն կամ մանկապարտեզ եւ Արարատը։ Ահա մասամբ հիմա անպամած է, բայց երևում է։ Վկայականը արդեն կա։ Այս մյուս ննջարանը, այն մեկ ննջարանը եւ գնանք ցույց տամ հերթով։ Իհարկե սանհանգույցի հետ միասին։ Քանի որ շատ ժամանակ չունենք այս բնակարանը վաճառելու, արագ ցույց տամ ու դուրս գանք։ Կանգնողի լոգախցիկ, գեղեցիկ ճաշակով վերանորոգված, իմիջիայլոց ասել պատշգամբի սեղան աթոռը նույնպես լինելու է։ Սա առաջին ննջարանը, էլի շատ ընդարձակ, բաց գույների մեջ բոլորը գեղեցիկ, շատ գեղեցիկ վերանորոգված, նրբաճաշակ։ Եվ երկրորդ ննջարանը իհարկե անցանք, գտնվում է այս կողմում։ 78 քառակուսի մետր, երկու ննջարանով, 17